Sirius Prime Residence. Jerevani Norkentrona. Ուզում ձեր ուշադրության ներկայացնել հատկապես վերջին շրջանում դրսևորող մի քանի վտանգավոր ուղղություններ։ Առաջինը դա Ադրբեջանի Հայաստանին ուղված ապառազմականացման այս մոտեցումն է, դրույթն է, որը աստիճանաբար Ադրբեջանը բերում է և տեղավորում է ակտիվ օրակարգի շրջանակներում։ Երկրորդը ակտիվացված և որոշակյորեն ինստիտուցիոնալ բնույթ ստացած ադրբեջանցիների այսպես կոչված Հայաստան վերադարձի այդ մոտեցումն է։ Ադրբեջան դրանով ոչ միայն փորձում է փակել արցախցիների Արցախ վերադարձի ճանապարհը, ցույց տալու համար, թե դրանք մեկ հարթության մեջ են, այլ իրականում փորձում է ճնշումների միջոցով Հայաստանին իհարկե որոշ իր համար առաջնահերթ ուղղություններում պարտադրել այս դրույթի իրականացումը կամ դրա չիրականացման դիմաց ստանալ այլ պայմանների իրացում։ Երրորդը, որը այս օրերին բավականին ակտիվ նաև Ադրբեջանը շրջանառում է, դա կապված է անհետ կորածների հետ կապված հարցին։ Առաջինից մինչև վերջին մարտական գործողություններ, իհարկե հիմնական ադրբեջանական մոտեցում հիմնված է առաջին պատերազմի, 90-ականների պատերազմին անհետ կորածների հետ, և փորձում է Ադրբեջանը միջազգային հարթակներում առաջ տանել այն մոտեցումը, որ Հայաստանը թաքցրել է կոնկրետ զոհերի հետ կապված տվյալները, Հայաստանում կամ Արցախի տարածքում եղել են մասսայական գերեզմաններ, որի հետ կապված որևէ տեղեկություն չի եղել, փորձում է դա բերել միջազգային իրավունքի դաշտ և այլն։ Եվ այս տեսանկյունից, չնայած այն հանգամանքին, որ Հայաստանը և այս պահին Հայաստանի իշխանությունները առավելագույնս փորձում են զիջողականություն դրսևորել, բավարարել հնարավոր բոլոր պահանջները, բայց իրականությունը նաև ցույց է տալիս, որ Ադրբեջանը եղած ցանկով չի սահմանափակվում և Հայաստանի զիջողականությանը զուգահեռ փաստացի հանդես է գալիս նոր նախապայմաններով, ինչ ուղեկցում է շանտաժի և սպառնալիքների մոտեցմամբ։ Եվ մի կարևոր հանգամանք էլ, որ ձեր ուշադրության ուզում եմ ներկայացնեմ, այն է, որ Ադրբեջանը բավականին մեծ ծավալի սպառազինություն է գնում, և ի տարբերություն նախորդ շրջափուլի պայմանական 17-20 թվականների, 21-24 թվականների այդ շրջափուլում Ադրբեջանում ոչ միայն մեծածավալ գնումներ են իրականացում, այլ հիմնականում մոդելների, ծավալների տեսականն ու առումով բավականին գաղտնի տեղեկությունները, ինչը շատ ավելի անկանխատեսել է դարձնում ադրբեջանական վտանգավորությունը, հատկապես այն պարագայում, երբ որ Ադրբեջանը մշտապես հայտարարել է և հայտարում է մնա բարձր մակարդակով, որ ուժի կիրառման հարցը շարունակում է մնալ իր օրակարգում։ Շնորհակալություն։ TV5 Պարոն Աբրահամյան, դուք նշեցիք, որ նոր պահանջներ է ներկայացում երեկ Ալիևի հայտարարության մեջ, նաև այսպես ասած ազգային հերոսներին պատժելու, կարծես թե այսպիսի խոսքար, քիչ առաջ Խաչատրյան Արտուրն ասում է, որ հնարավոր է, որ դա նոր պահանջ է, բայց հետևելով վերջին իրադարձություններին, նոր երկրորդ նախագահի դեմ նորից վերաբացված գործը, կարծես թե ԲԴԽ-ում նաև երրորդ նախագահի դատավորի հետ կապված հարց պետք է քննարկվի, տպավորություն է, որ այդ պահանջը արդեն իրականացվում է, թե ոչ, ինչ կարող եք ասել։ Գիտեք, կան հարցեր, կան թեմաներ, որոնցում Ադրբեջանի և Հայաստանի իշխանությունների մոտեցումները բավականին ներդաշնակ են։ Այն մարդկանց հնարավոր կամ տեսական ցանկը, որի մասին խոսում է, այն հերոսների, որի մասին Ադրբեջանը բարձրաձայնում է, դրանք այն մարդիկ են, ովքեր մեզ ներդրում են ունեցել ինչպես ազգային ազատագրական պայքարում, Հայաստանի և Արցախի սահմանների պաշտպանության հարցում, այնպես էլ Հայաստանի և Արցախի պետականության կերտմամբ, դրա պաշտպանության համար ինստիտուտների ստեղծման ուղղությամբ։ Հատկապես Արցախի հետ կապված հարցերում ակնհայտ է, որ Ադրբեջանի և Հայաստանի իշխանությունների մոտեցումները առավել քան ակնհայտ է, իդեպ նաև դրանով է պայմանված այն հանգամանքը, որ երբ որ Ադրբեջանը շատ ժամանակ բարձրաձայնում էր Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը կամ անկախության հռչակագրի հետ կապված հարցերը, որպես նաև նախապայման, ես տարբեր առիթներով դրա հետ կապված նշել եմ, որ սա որոշակի արհեստական բանավեճ է, միգուցե նաև փոխադարձ պայմանավորության շրջանակներում,
Որովհետև եթե Հայաստանի իշխանությունը որևէ խնդիր չուներ Արցախի հանձնման հետ կամ Արցախը համարում է Ադրբեջան, բնականաբար այն բոլոր հղումները, որոնք կարող են լինել Հայաստանի սահմանադրությունում, սահմանության նախաբանում կամ անկախության հռչակագրում, այս իշխանության համար դա որևէ փոփոխության առումով խնդիր չէր, եւ ի սկզբանե համարել են, որ դա որոշակի արեստական է գոնե Հայաստանը Ադրբեջան իշխանությունների մակարդակում, այլ բան է, որ հասարակական ընկալումներն ու հասարակական արձագանքը լրիվ այլ է եղել։ Այնպես որ այս հարցում ես որոշ ժամանակ հետո միայն կարող եմ շատ ավելի հստակ ասել, սա ձևակերպված պահանջը, նոր պահանջը Ադրբեջանի կողմից, թե սա ընթացիկ քարոշական մարտավարական հնարք է, որը ընթացիկ թեմաների հետ կիրառվում է։ Կար ժամանակ հետո ակնհայտ արդեն դառնա, դա օրակարգային հարց մտցնելու խնդիր է, թե այլ բան է։